Բարև ձեզ։ Այսօր դեկտեմբերի 10-ը Մարդու իրավունքների պաշտպանության միջազգային օրը եւ որվա կապակցությամբ մեդիա կենտրոնը կազմակերպել է առցանց քննարկում Մարդու իրավունքները քրեակատարողական հիմնարկներում սահմանափակվել է դիտորդների խմբի գործունեությունը թեմայով։ Ներկայացնեմ մեր բանախոսներին Վահեն Անուշյան, Արդարադատության նախարարության քրեակատարողական ծառայության շտաբի պետի տեղակալ, Ռոբերտ Ռևազյան, Նախարարության քրեակատարողական հիմնարկներում հասարակական վերահսկողություն իրականացնող հասարակական դիտորդների խմբի իրավաբան եւ Արա Ղարագյոզյան, փաստաբան, նույն դիտորդների խմբի անդամ։ Բարև ձեզ հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու եւ քննարկմանը մասնակցելու համար։ Եվ այսպես դիտորդների խումբը օրեր առաջ հայտարարություն տարածեց, որ Արդարադատության նախարարությունը կարգի փոփոխությամբ սահմանափակել է խմբի գործունեությունը։ Պարոն Ռևազյան, քննարկումը սկսենք ձեզանից, որպես իրավաբան, դիտորդների խմբի, խնդրում եմ ներկայացրեք մանրամասնեք ինչ սահմանափակման մասին է խոսքը, խնդրեմ։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Հիմա համառոտ անդրադարձ կատարեմ, խոսքը գնում է կարգի վերաբերյալ դիտորդների խմբի, դեռ 2005 թվականից այդ կարգը գործում էր եւ ըստ ինձ բավականին դրական էր գործում, լավ էր, կարգավորումները տրված են եւ պրակտիկան նոր տարվեց։ Ուղղակի որպես ապացույց նշեմ, որ թերևս միակ նման խմբերից է, որ 15 տարուց ավել արդեն կարելի է ասել գործում է խումբը ու այդ կարգով ու բավականին արդյունավետ է գործում, չնայած իր թերացումներին, խնդիրներին, բայց խումբը կայացած կառույց է արդեն ու հենց այդ կարգով էր գործում։ Նախարարությունը նախաձեռնեց կարգի վերաբերյալ փոփոխություններ, ուղարկվել էր մեզ նախագիծը, մենք դրա վերաբերյալ մեր դիտարկումներ էինք ներկայացրել, սկզբունքային հարցերի շուրջ անհամաձայնություններ ձեռք բերվել որոշակի, Արդյունքում ամսի 19 մարտին մեզ հրավիրեցին նախարարություն քննարկման վերջնական, պատճառաբանելով, որ մի 2 օր շուտ էին հրավիրել շատ սեղմ ժամկետներում, պատճառաբանելով, որ ժամկետների խնդիր կա, 20-ին արդեն պետք է ընդունվի նոր կարգը, 19-ին քննարկումը տեղի ունենում։ Մենք ասեմ բավական դրական մթնոլորտում անցավ այդ քննարկումը, մենք մեր խնդրահարույց, վիճահարույց հարցերը բարձրացնում ենք, բարձրաբանում ենք, բացատրում ենք ինչ ռիսկեր կարա լինի եւ այլը, ընդունվեց իրենց տեսակետներին արտահայտում, այսինքն եղավ կոմպրոմիսային տարբերակ, որը եւ մեզ համար էր ընդունել եւ նախարարության համար, այլ ներկայացուցիչների համար։ Սակայն հետագայում պարզվում է, որ կարգը երբ ընդունվում է, այնտեղ բավականին խնդրահարույց կետեր կան, որը որ չի եղել մեր պայմանավորվածության մեջ, մենք այլ բան էինք պայմանավորվել, սակայն այդ վիճահարույց կետերը այլ եղան։ Հիմա անդրադառնամ կոնկրետ այդ կետին։ Ամենավիճահարույցը որն է։ Նախկին կարգով խումբը անարգել իրավունք ուներ մտնել քրեակատարողական հիմնարկ, ցանկացած օր, ցանկացած ժամ, դա կլինի գիշերային, դա կլինի ցերեկային, չգիտեմ, ոչ աշխատանքային ժամ կլինի, հանգստյան օր կլինի, որևէ խնդիր չկար ու չի եղել այդ կարգով։ Նոր կարգով արդեն, թեև զարմավում է, որ խումբը անարգել կարող է մտնել քրեակատարողական հիմնարկներ, սակայն ոչ աշխատանքային ժամերին քրեակատարողական հիմնարկ մուտք գործելու համար պետք է ունենա հիմնարկի պետի թույլտվությունը։ Այսինքն տրամաբանությունից զուրկ կա այս կարգավորումը, ինչ է ստացվում, վերահսկողություն իրականացնող մարմինը պետք է վերահսկողից ու վերահսկվողից ում պետք է վերահսկի թույլտվություն հայցի, խնդրի, որ ինքը թույլ տա, որ իրենք ներս մտնեն իրեն վերահսկելու համար, абսուրդ ուղղակի, տրամաբանության մեջ չի տեղավորվում։ Հաջորդ խնդիրը էլի, որը կապված էր հենց էլի անդամության ընդունելու փորձագետներ, այնտեղ փորձակի ինստիտուտ կա, փորձագետ այն անձն է օրինակով կարող է իր գիտելիքներով նպաստել խմբի աշխատանքներին, ասենք հնարավոր է ինքը մշտապես անդամ չի, X անձը համաձայնվում է խմբին օգնություն ցուցաբերի, հոգեբանական աջակցություն կլինի, կոռուպցիոն դրսևորում բացահայտման լինի, ենթադրենք 2 ամի ժամանակով անձը ուզում է ներգրավի ինչ-որ աշխատանքների։ Կարգի մեջ այնպիսի փոփոխություն արվել, որ այդ փորձագետին առաջադրվում է նույն պահանջ, ինչ որ անդամին։ Օրինակ, որ վերջին 5 տարում պետք է ունենա առնվազն 2 տարվա քրեակատարողական ոլորտի փորձ։
Հիմա պատկերացրեք, Երևանի պետական համալսարանի բարձրագույն մասնագետներ, հոգեբան ենթադրենք կամ հակակառուցվածք տնտեսագետ, չգիտեմ ինչ որ մասնագետ համաձայնվում է, որ խմբին պետք է օգնի, իր ներդրումը ունենա եւ այդ ոլորտի զարգացմանը եւ ինչ որ նպաստի, հա, բայց ինքը պետք է լինի հասարակական կազմակերպության անդամ, նոր կարգի համաձայն, ասինքն այն կապ չունի, որ ինքը կարա վաստակաշատ, չգիտեմ, գիտնական լինի, որը կարա գա օրինակ հոգեբանության ոլորտում մտնի քրեատորական հիմնարկ, ինչ որ ինֆորմացիա ստանա, վերլուծություն կատարի, տրամադրի պետական մարմիններին, որպեսզի մենք ավելի լավ խնդիրը լուծենք։ Ու պարտադիր պետք է լինի հասարակական կազմակերպության անդամ։ Դա շատ է նեղացնում արդեն խմբի գործունեությունը, կոպիտ ասած, խումբը հնարավորություն չունենում արդյունավետ ներգրավի փորձագետներին, էլի պետք է խումբը հայտարարի մրցույթ, պետք է ընդունի, չգիտեմ ինչ, այսինքն այնքան են խճճել այդ ամենը, որ արդյունավետ չի։ Ընդհանրապես նաև նոր անդամություն ընդունելու վերաբերյալ մենք նշում ենք, որ այս տարիների փորձը ցույց է տալիս, որ մարդիկ չեն ուզում գան խումբ, այն հրապուրիչ չէ, ծանր աշխատանք է, չվարձատրվող աշխատանք է։ Նվիրյալներն են որպես կանոն գալիս կամ լինում է մարդիկ, ովքեր ինչ որ արկածախնդրության մոտեցումներ են գալի, ուզում են մտնել մի հատ քրեատորական հիմնարկ, հետաքրքիր է ուղղակի, բայց մենք միշտ այդ զտման process-ը եղել է, հա, քննարկել ենք, որոշել ենք ընդունել, հիմա միայն հայտարարությամբ է ընդունում, այսինքն այլևս անձը երբ ուզի ցանկանա դիմել խմբին, ինքը չի կարող, պետք է սպասի խումբը հայտարարի, դա ժամանակ է տևում, ել չեմ ասում, որ այդ հայտարարության տեքստն են բարդացրել պահանջող փաստաթղթերը, այնտեղ բավականին ինֆորմացիա պետք է անձը բերի ներկայացնի, ապացուցի, որ ինքը այսպիսին չէ, այնպիսին չէ, այնպիսին չէ, այսինքն մի բարդ մեխանիզմ են ստեղծել, որպես ապացույց ուղղակի նշեմ, որ վերջերս խումբը հայտարարություն վերջապես տարածեցինք այդ սկզբունքների այն պայմաններով, որ իրենք ասել են, այսօր արդեն լրացել է, 3 վերջին օրներ մինչև դեկտեմբերի 10 իրավունք ունեին դիմելու, ընդամենը 2 դիմում է եղել, այն է այն անձիկ, ովքեր որ նախկինում խմբի հետ առնչություն ունեցել են, շատ լավ իմացել են, եղել են մտահոգ խմբի աշխատանքների վերաբերյալ, ուրիշ ոչ մի անձ նոր չի դիմել, ասեմ ավելի, մինչև կարգի փոփոխության ժամանակ արդեն որ նոր կարգով փոխվել էր, անձինք էին դիմել խմբին անդամակցելու համար, սակայն քանի որ արդեն կարգը փոխվել էր, մենք ստիպված պետք է նոր կարգով առաջնորդվենք, այդ մարդկանց չեն կարողացել ընդգրկել։ Նոր հայտարարությունից հետո նույնիսկ այդ անձինք չեն դիմել, որովհետև լրացուցիչ բյուրոկրատական քաշքշուկների առաջ են կանգնեցել անձանց, սա խճճած։ Ռոտացիայի մեխանիզմն է ներդրել, որը ռոտացիան վատ չի, բայց այն կարգը, որ իրենք են արել, դա շատ տեղին չէ։ Մենք նախարարություն դիմել էինք, որպեսզի հանդիպում կազմակերպենք, քննարկենք առկա խնդիրները վերանալու համար։ Մենք արդեն կանխատեսում ենք ինչ խնդիրների առաջ են կանգնելու։ Առաջին անգամ ընդհանրապես արձագանք չկա եւ որդ անգամ դիմեցին, որ հիմա կհանդիպենք եւ այդպես էլ հանդիպումը տեղի չունեցավ եւ պատերազմել եկավ, կարծես թե այս ամենը ընդհանրապես ամեն ինչը հունից անց։ Եվ կարճ 2 հարցի էլ անդրադառնամ, նախ կարգի վերաբերյալ փոփոխությունը եւ խմբի գործունեության իրավասությունների սահմանափակումները դա միշտ փորձ է եղել նախարարության կողմից, դեռ մինչեւ իշխանափոխություն այդ փորձերը եղել են։ Մենք միշտ սկզբունքային կանգնած ենք եղել մեր անկախության դիրքերից, այն ինչ որ խմբին կնպաստի, այն ինչ որ խմբի համար դրական կլինի։ Մեզ պատճառաբանում են, որ ուզում են ավելի թափանցիկ լինեն, ասում են խնդիր չկա, մենք պատրաստ ենք ցանկացած պատճառաբանել եւ անդամ ընդունելու եւ չընդունելու վերաբերյալ ցանկացած անձի վերաբերյալ տեղեկություն խնդրեք մենք կտրամադրենք, ինչու ենք օրինակ Պետրոսին ընդունել անդամ հիմնավորումներով, ինչու ենք Պողոսին մերժել անդամ ընդունելուց, հա, բոլոր հիմնավորումները մեր մոտ կա, այդ պրակտիկան ձևավորված է, ոչ թե ինչ որ կամականության սկզբունք կար, հա։ Եվ մյուս հարցն էլ, որ էլի քաղաքակարծես սա տրամաբանական շարունակություններն ու քաղաքականության դեռ իշխանափոխությունից առաջ, երբ որ խմբի անդամներին սկսեցին արգելել տեսակցել կալանավորված անձանց հետ ում վերաբերյալ կար քննիչ արգելանք, նախկինում ոչ մի խնդիր չի եղել, խումբը միշտ էլ այդ անձանց այցելել է, տեսակցել է, խնդիրը առաջացավ քաղաքական գործերով, Վահան Շիրխանյան, Ժիրայր Սեֆիլյան, Սասնա Ծռայր, այդ գործերի ժամանակ
խմբին չթողեցին նաև պատգամավորների այն ժամանակ Նիկոլ Փաշինյան, Էդմոն Մարուքյան եւ պատգամավորները ընդ որում նույն կարգավորումն է տալիս խմբի եւ պատգամավորների համար, երբ իրենք նույնպես ցանկանում էին դիտարկել, իրենց էլ չթողեցին հանդիպել այդ անձանց, այն ժամանակ պատգամավորները բարձրաձայնում որ դա ապօրինի է, որ դա չի կարելի, անթույլատրելի է, իշխանափոխությունից հետո այդ ամենը մոռացվեց։ Մենք հույս ունեինք, որ նախկին կարգը կվերականգնվի, այն ինչ որ կար, նույնիսկ վարչարարության հիմունքների մասին օրենքը 7-րդ հոդվածն է, թե չեմ սխալվում, սահմանում է կամայականության արգելքը, ասում է, եթե վարչական վարույթն իրականացող մարմինը նույն հարցի վերաբերյալ ունեցել է նույն մոտեցումը, չի կարա այլևս փոխի իր մոտեցումը, եթե դուք նախկինում մեկնաբանել եք կարգ օրենք այնպես, որ դա որևէ արգելք չի դիտորդին պատգամավորին տեսակցել արգելանք դրած անձի վերաբերյալ, այդ ազատ ելքն մուտքը եւ դուք այդպես եք մեկնաբանել, դուք պարտավոր եք շարունակել այդպես մեկնաբանելը, բայց այն հույսերը, որ նոր իշխանությունների գալու հետ կարող է այդ խախտված իրավունքները վերականգնվել, դա էլ հոտս ցնդեցին, եւ սա էլ կարծես տրամաբանական շարունակություն հանդիսացավ այս կարգի փոփոխությունները, եւ ցավալին է, որ երբ որ մենք նախարարության հետ ինչ որ պայմանավորվածություն ենք ձեռք բերում, չի պահպանվում այդ պայմանավորվածությունը, այլևս այդ վստահության գործընկերային մոտնոլորտը չկա, որ մենք կարող ենք այսի շուրջ պայմանավորվել եւ այդպես է լինի։ Այսինքն կարող են մի բան ասել, բայց թիկունքում այլ բան ասել, փաստի առաջ հայտնվենք։ Շնորհակալ եմ այս Ռավազյան մի ուղղակի լրացուցիչ հարց, այսինքն ինչ մտավախություն ունի նախարարությունը, որը այսպիսի փոփոխություն է կատարում, եթե հակիրճ։ Ես ուրեմն չեմ կարող մտավախություն ասել, առհասարակ կարծում եմ քննադատությունը պետական մարմինները մի քիչ դժվար են ընդունում, դա ամենքը չի որ ընդունում են, նաև անձից է շատ մեծ կախված։ Խումբը միշտ էլ բացահայտողի քննադատողի դերում է եղել, հա, եւ թե նախորդ եւ նաեւ առաջին նախագծում նախարարությունը փորձում էր խմբի ձևավորման գործընթացը վերցնել իր վրա։ Այսօր խումբը ինքն է ընտրում իր անդամներին, հա, ինքն է իր շարունակականությունը ապահովում։ Նախարարությունը փորձում էր դա իր վրա վերցնել։ Ինչը նշանակում վերցնի իր վրա, դա նշանակում ունենալ իրեն արդեն հնազանդ, այսպես ասեմ, հա, իր համար հաճելի կառույց, որը իր խաղի կանոններով կառաջնորդվի, իսկ խմբին դա, եթե մենք ասում ենք, որ մենք անկախ դիտորդական խումբ ենք, մենք պետք է պահենք մեր անկախությունը։ Մենք չենք կարող նախարարության կմահաճույքով շարժվել, այսինքն չենք կարող այսօր հնարավոր է նախարարի անձից կախված դրական փոփոխություններ լինեն, այսինքն փոփոխության հետ կարող է իրավիճակ փոխվել, բայց մեզ համար կարևոր է համակարգային դրվածքը, համակարգային մոտեցումը, որ անկախ անձերի փոփոխությունից իրավիճակը չփոխվի, այլ նույն մնա այդ անկախությունը, նույն այդ մեր սկզբունքներին հավատարիմ լինելով առաջնորդվենք այդ ուղղությամբ, հա, որը որդեգրել ենք։ Շնորհակալություն, պարոն Ղարագյոզյան, որպես խմբի անդամ, նաև փաստաբան, խնդրեմ ձեր գնահատականը կարգի այս փոփոխությանը, արդյոք սա ենթադրում է, որ փակ հաստատությունները դառնում են ավելի փակ հանրության համար, եւ ազդեցությունը, հա, դուք մշտապես բարձրաձայնում եք պաշտպանումների մասին, ինչ իրավիճակ է եւ ինչ ազդեցություն ցա կունենա հանրայնացման առումով խնդիրների խնդրեմ։ Շնորհակալություն Լիլիթ ջան հրավերի համար, այսօր մարդու իրավունքների պաշտպանության օրն է, շատ կարևոր օր է, այո, ինչպես իմ գործընկեր Ռոբերտ Ռևազյանը շատ մանրամասնորեն նշեց, ես ավելի լայն կանդրադառնամ այս հարցին, այնուհետև խոշտանգումների գործերի ընթացքը կներկայացնեմ, ոչ միայն քրեակատարողական հիմնարկում, այլ ընդհանուր ոստիկանական նաև բաժիններում եւ խոշտանգման գործերի արդյունավետ քննության։ Միանշանակ ես միանում եմ Ռոբերտ Ռևազյանի դիրքորոշմանը եւ գտնում եմ, որ խմբի գործունեության նկատմամբ սա ոտնձգություն է եւ կարելի ասել խմբին ցանկանում են լրացնել, դրա միտումը կա, որովհետեւ մենք տեսնում ենք նույնիսկ նախկին իշխանությունների ժամանակ երբևիցե խմբին նմանատիպ սահմանափակումների առջև չեն կանգնեցրել եւ այստեղ նաեւ խնդիր է
առաջանում Եվրոպական կոնվենցիայի 3-րդ հոդվածի տիրույթի հետ կապված, որովհետև պատկերացրեք, եթե նախարարության հրամանին նայենք, այսինքն եթե ժամը երեկոյան, ասենք 18-ից կամ 20-ից հետո քրեակատարողական հիմնարկում խոշտանգումը կամ անմարդկային վերաբերմունք տեղի ունենա եւ մենք ահազանգ ստանանք, պատկերացրեք քրեակատարողական հիմնարկի վարչակազմը եթե թույլ չտա, անկախ խումբը չի կարող արձանագրել եւ մեր աչքերով տեսնենք, արձանագրենք, լուսանկարանում կատարենք այդ ենթադրյալ վատ վերաբերմունքը, այսինքն այստեղ նաև ոտնահարվում է խոշտանգումներից դուրս մնալու իրավունքի տիրույթին եթե նայենք եւ ընդհանուր առմամբ սրանով արդեն իսկ խմբի գործունեության նկատմամբ շատ լուրջ միջամտություն է, որը ժողովրդավարական պետություններում նման միջամտությունը անթույլատրելի է եւ քանի որ ինչպես Ռոբերտ Ռևազյանը նշեց, նաեւ խմբի անդամները հանդիպել են, մենք համապատասխան առաջարկներ էինք ներկայացրել, մեր մտավախություններն էինք ներկայացրել, թե ինչի առջև կկանգնենք, բայց արտարադատության նախարարությունը խոստացել էր, որ դա կվերանայի, սակայն այդ տեքստով հրապարակումը կատարել է, որը անթույլատրելի է, որը խոշտանգումներից դուրս մնալու իրավունքի ենթադրյալ խախտման դեմ է սա դուրս գալիս, որովհետև մենք չենք կարողանա արդյունավետորեն մեր աշխատանքը կատարել եւ ի վերջո սա անկախության նկատմամբ ոտնձգություն է, որովհետև այդ հրամանը նայելով որևէ հիմնավորում ես չեմ տեսնում, որ ինչի խմբի անդամները կամ խմբի անդամները ինչով էին խանգարում, որ ասենք ժամը 18-ից հետո քրեակատարողական հիմնարկ մտնել եւ արձանագրում կատարել, որևէ պատճառաբանված հիմնավորում այս մասով խմբին չի ներկայացրել, ինչպես նաև արտարադատության նախարարությունը հրաժարվել է երկու անգամ խմբի մենք դիմել ենք այս հարցով քննարկում կատարելու, այդպես էլ մենք այդ քննարկմանը մեզ չեն հրավիրել ու չի կայացել, որը շատ մտահոգիչ է այս մասով, ինչպես գիտեք, այս տարի նաև Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում միջադեպ եղավ, երբ որ քրեակատարողական վարչության աշխատակիցները խոզարկության անվան տակ դիմակներով գործողություններ էին կատարել, մենք մարմնական վնասվածքներ էինք նաև ստացել, մարմնական վնասվածքներ էինք արձանագրել այդ մասով, նաև հատուկ միջոցների կիրառում, սակայն շատ մտահոգիչ էր այդ միջադեպը, որը կատարվել է Գիտեք, նախարարությունը միջադեպի հետ կապված հայտարարություններ Ինչ? Նախարարությունը միջադեպի հետ կապված հայտարարություն էր տարածել, որ ընդամենը հերթական ստուգումներն են տեղի ունենում եւ ուժի կիրառումն էլ համաչափ էր համարել, եթե կա այս առնչությամբ զարգացում Այս առանջությամբ մենք տեղյակ ենք, որ քրեական գործ է հարուցված հատուկ քննչական ծառայությունում եւ ընդհանուր գործի ընթացքի մասն տեղյակ չենք, թե գործը որ փուլում է գտնվում, ինչքան գիտեմ դատապարտյալներից մեկի նկատմամբ քրեական դուժող է ճանաչվել, սակայն ընթացքի վերաբերյալ տեղյակ չեմ, որ փուլում է գործը գտնվում, որը նորից մենք հրատապ հաշվետվություն ներկայացրեցինք, մեր մտահոգությունը հայտնեցինք, որ նաև այստեղ խոշտանգումներից դուրս մնալու իրավունքի ապահովում է տեղի ունեցել, սակայն ցավոք սրտի արտարադատության նախարարը փորձեց քրեական ենթամշակույթի անվան տակ դա արտարացնել այդ գործողությունները, որը նաև անթույլատրելի է, ես որպես ոչ միայն խմբի անդամ, այլ նաև մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կառույցի ներկայացուցիչ անթույլատրելի համարում։ Իսկ ընդհանուր առմամբ խոշտանգումները այս տարի ցավոք սրտի ոչ միայն վերցնենք քրեակատարողական հիմնարկներում, այլ ոստիկանական բաժիններում նաև մտահոգիչ է եղել, որովհետև բազմաթիվ նմանատիպ գործեր
միջադեպ է եղել եւ քրեական գործեր կան հարուցված, հիշում եք վերջերս աշխարհի չեմպիոնի նկատմամբ այդ խոշտանգում անմարտային վերաբերմունքը եւ սա կարելի է արձանագրել շատ կարեւոր փաստ, որ այդ բռնություն գործադրողները ենթադրյալ հիմա նոր-նորքի ոստիկանության պետը եւ 3 օպերները կալանավորված են քրեական օրենսգրքի 309.1 հոդվածով կալանքի տակ են գտնվում եւ ընդհանուր առմամբ խոշտանգումների դեպքերի ցավոք սրտի արդյունավետ քննությունը նաեւ չի հանգեցնում է նրան, որ դատարանները նորից ոնց որ 10 տարի առաջ էր բռնություն գործադրողների նկատմամբ կիրառում էին ոչ թե խոշտանգում, այլ լիազորությունների անցում եւ համաներման պարզվատ էին արձակում, ինչպես գիտեք 2018 թվականին Արմեն Աղաջանյանի նկատմամբ էր դա տեղի ունեցել, որը ցավոք սրտի հիմա այդ գործը գտնվում է Վճռաբեկ դատարանում, Վերաքննիչ դատարանը նույնը թողեց եւ ընդհանուր առմամբ բազմաթիվ գործեր կան հատուկ քննչական ծառայության կողմից, որ կարճվում են, արդյունավետ քննություն չի իրականացվում, Ստամբուլյան արձանագրությունով փորձաքննություն չի նշանակվում եւ այդ խնդիրներն են, որը ընդհանուր առմամբ կարելի է արձանագրել Նաև դրական երկու որոշումներ կան զինվորի խոշտանգման գործով, որ նախ առաջի անգամ դատարանը Սյունիքի մարզին Տանյավասյան դատարանը որոշում կայացրեց եւ պարտավորեցրեց վարույթ իրականացնող մարմնին, որ Ստամբուլյան արձանագրությունով պետք է փորձաքննություն կիրառվի, նաեւ նույն այդ գործով Վերաքննիչ դատարանը առաջի անգամ կրկնազոհացման անդրադարձավ եւ Վերաքննիչ դատարանը արձանագրեց, որ վարույթ իրականացնող մարմինը եւ դատախազությունը զինվորին առանց հոգեբանի հարցաքննության հանգեցրել է կրկնազոհացմանը, ընդհանուր առմամբ շատ քիչ փոփոխություններ կան խոշտանգման գործով, այս կան տարիներ շարունակ պայքարի արդյունքում տեսնում ենք, որ որոշ դատավորներ արդեն իսկ արդյունավետորեն քննում են, բայց խոշտանգումների խնդիրը շարունակում է մտահոգիչ մնալ։ Շնորհակալություն պարոն Ղարագերդյան, պարոն Անուշյան, խնդրեմ ձեր արձագանքը հնչեցված մտահոգություններին, իհարկե քրեակատարողական ծառայության, զուտ խնդրի առնչությամբ, կարգի փոփոխության, խնդրեմ։ Պարոն Անուշյան, ձայնի հետ կապված խնդիր ունենք։ Խնդրեմ, այո։ Շնորհակալություն հրավերի համար, ողջունում եմ բոլորին։ Ցանկանայի 1-2 դիտարկում անել կապված կարգում մուտքի եւ ելքի փոփոխության հետ, առհասարակ որպես այդպիսին 75-րդ կետը նոր կարգի չի նախատեսում, չի պարտադրում ուղիղ սահմանափակում, այն ենթադրում է որոշակի հանգամանքներում նման սահմանափակման հնարավորություն, այսինքն սահմանափակումը կարող է դիտարկվել ոչ աշխատանքային ժամերին հիմնարկի վարչակազմի կողմից։ Երբևիցե այսքան ժամանակ հուսով եմ մեր բանախոսները կփաստեն, որ մուտքի հետ կապված քրեակատարողական հիմնարկներ դիտորդական խմբի անդամները երբևիցե խնդիրներ չեն ունեցել։ Ինչ վերաբերում է հիմնարկներում պահվող կանոնավորված անձանց տեսակցելու նշված խնդիրներին ժամանակին, ինչպես նշեցին, թե պատգամավորների, թե իրենց, ապա կնշեմ, որ ժամանակին քրեակատարողական ծառայությունը եւ արդարադատության նախարարությունը բազմիցս հանդես է եկել պարզաբանումներով եւ թե մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի, թե պատգամավորների, թե դիտորդների խմբի անդամների մուտքը քրեակատարողական հիմնարկներ մուտքը երբևիցե չի արգելվել եւ արհեստական խոչընդոտներ չի ստեղծվել։ Եվ այս փոփոխությունը դիտարկել որպես ինչ-որ արհեստական, չգիտեմ, խոչընդոտներ ստեղծելու ինչ-որ գործընթաց, ես ճիշտ չեմ համարում, այն ավելի շատ միտված է դիտորդների խմբի մուտքը եւ տեղաշարժը
ավելի պատշաճ կազմակերպելու, քանի որ ոչ աշխատանքային ժամերին քրեակատարողական հիմնարկներում ծառայություն են իրականացնում միայն հերթափոխում ընդգրկված աշխատակիցները, որոնց թիվը համեմատած աշխատանքային ժամերին սակավ է, եւ ինչպես նաեւ մուտք գործող անդամների անվտանգության նկատառումներից ելնելով կարող են դիտարկվել սահմանափակման հնարավորությունը։ Կարծում եմ եւ հուսով եմ, որ նման խոչընդոտներ չեն լինի, խնդիրներ չեն առաջանա ամենևին, ինչ վերաբերում է դիտորդական խմբում ուրեմն փորձագետների ներգրավմանը, հա, այդ խնդրին, որքանով ես տեղեկացված եմ, ես չեմ մասնակցել քննարկումներին, բայց տեղեկացված եմ, որ քննարկումների ժամանակ ընդհանուր համաձայնություն է ձեռք բերվել փորձագետների շեմը ոչ թե բարդացնել, այլ բարձր պահել, քանի որ նրանց դերը նշված գործընթացում ինձ թվում է բավականին կարևոր է։ Երևի թե այսքանը, հուսով եմ ժամանակը ցույց կտա առաջացող խնդիրները եւ ես կցանկանայի, եթե դիտորդների խմբի անդամները այս ընթացքում փոփոխությունից հետո կատարված փոփոխություններից հետո ունեցել են խնդիրներ, թող ներկայացնեն միանշանակ արտարդարության նախարարությունը եւ քրեակատարողական ծառայությունը իր լիազորության սահմաններում կդիտարկի այդ առաջարկությունները։ Շնորհակալություն, պարոն Ռևազյան, արդյոք այս ընթացքում եղել են խնդիրներ եւ որքանով էին հիմնավորումները, փաստարկները համոզիչ դες համար։ Շնորհակալ եմ։ Նախ խնդիրը նա է, ես ինչպես ասացի, որ մենք հայտարարություն ենք տարածել, ժամկետը սպառվել է դիմելու, բայց ընդամենը 2 անձ է դիմել խմբին անդամակցելու։ Այն էլ ովքեր էլի ասեմ նախկինում եղել են խմբի փորձագետ, առնչվել են խմբի հետ, հա, այս տեղյակ է խմբի։ Դա արդեն խնդիր է։ Մենք չենք կարող անդամներով համալրել մեր խումբը, ինչի մասին մենք իրենց զգուշացնում ենք, բայց մեզ չէին լսում։ Սա փաստ է, որը ցույց տվեց։ Մյուսը, անկախ նրանից հիմնարկի աշխատակիցները կարող են խնդիր առաջացնել, թե չէ, ելքի առումով, այն որ դիտորդական խումբը պետք է այսպես կոչված խնդրի վարչակազմին, որ իրենց թույլ տան, դա արդեն իսկ անկախության կորուստ է։ Դա արդեն իսկ ստիպում է, որ խումբն էլ կարծես թե ստեղծում է մի իրավիճակ, որ հիմնարկի պետը այսպես ճակերտավոր ասած լավություն պետք է անի դիտորդների խմբին, որ իրենք մուտք գործեն քրեակատարական հիմնարկ։ Դե հնարավոր է դիմացնել պետք է ակնկալի, որ դիտորդական խումբն էլ պետք է ինչ-որ հարցերի շուրջ աչք փակի։ Չի կարող դա լինել։ Այդ կարգավորումը ինքնին արդեն այդպիսով ինքը կաշկանդող եսրույթ է, ինքը արդեն կաշկանդում է խմբի աշխատանքը։ Իսկ խոչընդոտների հետ կապված իրականում եղել է նման դեպք, որ խմբի անդամներին թույլ չեն տվել մտնել քրեակատարական հիմնարկ, կոնկրետ չեմ հիշում քանի տարի առաջ էր, բայց այն ժամանակ էր, երբ դեռ Նիկոլ Փաշինյանը գտնում էր արդի քրեակատարական հիմնարկում, եւ դիտորդների խումբը գնացել էր իրեն տեսակցելու։ Քրեակատարական հիմնարկը այդ թվում անդամներից մեկը եղել եմ ես այդ ժամանակ։ Մոտ մի ժամ սպասեցնելուց հետո մեզ պատճառաբանեցին, որ ինչ-որ միջոցառումներ են իրականացում, գիշերը ժամը 7-ին, 8-ին ինքն էլ արդեն ձմեռն էր այդ օրը, հա։ Ու դա մնացել էր անհետևանք, դեռ այն ժամանակ ինքը պատշաճ արձագանք չէր ստացել, որևէ մեկը պատասխանատվություն չէր կրել, հա։ Իսկ պատկերացրեք հիմա այսօր այն, որ այդ երաշխիքը այլևս չկա, որ ոչ օրենսդրական պարտավոր չի հիմնարկի պետը թույլ տա, հա, որ մտնենք անպայման հայցողական իրավունք է։ Ցանկացած պատճառաբանություն, եթե նույնիսկ կան ժամանակ, երբ օրենքը պարտադրում էր այդ ժամանակ, մեզ չեն թողել։ Մի երկու դեպք եղել է խմբի գործունեության ընթացքում, բացառիկ դեպքեր են եղել, ազնվության համար պետք է նշել, բայց եղել է։ Իսկ այսօրվա պայմաններում, երբ այդ արդեն կարգավորումը հայցողական է դարձել, դա ավելի, այսպես ասած, կհեշտացնի գործը։ Իսկ ինչ վերաբերվում է, որ այդ կարգի տեսակցելու վերաբերյալ բազմաթիվ պատճառաբանություններ եղել են, մենք էլ ենք բազմաթիվ իրենց ներկայացել նախարարությանը մեր դիտարկումները դրա վերաբերյալ եւ հիմնականում խնդիրը սա էր։ Եթե դա օրինական չէր, որ մեզ թողնում էիք մտնենք տեսակցություն արգելված անձի մոտ,
10 տարուց ավելին չեք դուք մեզ թողնում, որ մենք անընդհատ ամեն ժամ խախտելով օրենքը մտնենք այդ մարդկանց մոտ։ Եթե դա անօրինական գործընթաց է, ի սկզբանե պետք է սահմանել։ Երբ որ քաղաքական հարցերի հայտ եկան, նոր հիշեցին, որ կարելի է մուտքը սահմանափակել։ Ես այլ բան չեմ ուզում այլևս ասեմ, զուտ ասեմ, որ հենց դա այդ քաղաքական գործերի հետ սկսեց սահմանափակումները, երբ որ մենք չլրվեցինք, մենք դրա մասին բարձրաձայնեցինք, իրենք սկսեցին տարածել բոլորի նկատմամբ։ Երբ մենք ասում ենք ինչու է տարբերակված մոտեցում, երբ այլ անձի մենք հիմա էլ կարող ենք մտնել, տեսել էլի նույն արգելանքով, բայց օրինակ Սասնա ծռների անդամներին չեն կարող։ Սկսեցին փոխարեն իրենց թույլ տային, որ բոլորին տեսակցենք, սկսեցին նրանց վրա այդ սահմանափակումը կիրառել, հա, դե ուրեմն ոչ մեկի մոտ չեք մտնի, եւ այն ժամանակ վարչության պետի տեղակալը քրեակատարական վարչություններ կարծեմ այն ժամանակ գործում, թե էլի ծառայություն չեմ հիշում, երբ առաջին անգամ մենք աղմուկ բարձրացինք, որ ինչու եք սահմանափակել, ներքին քննարկման ժամանակ ասել ձեր փոխարեն լինեի, ես ձեն չէի հանի, աղմուկ չէի անի, կթողե ես պահնա քաղաքական գործեր կանցնել էլի ձեր գործը կշարունակեք, ինչ աղմուկ արեցիք, որ ստիպված բոլորն է սահմանափակում։ Դա եղել իրականությունը։ Իշխանափոխությունից հետո քրեակատարական հիմնարկի պետերը սկսեցին նորից մեզ թողնել մտնել այդ տեսակցությունը արգելված անձանց մոտ, ասելով, որ արդեն իրավիճակը փոխվել է, տենց միամտորեն երևի, հա, այդ կարգը մեր վրա ի սկզբանե չէր տարածում, բայց հասկանալի պատճառով սկսեցին տարածել, հիմա քանի որ արդեն իշխանափոխություն է, այլի խնդիր չկա, դուք ձեր աշխատանքը ցարել եք արել։ Իրականությունը դա է։ Հիմա մենք կարող ենք փորձել օրենքներով ասել են, եւ այլն, բայց նախապատմությունը սա է, հետևությունները թողնում եմ հասարակության։ Շնորհակալ։ Շատ լավ, կա արձագանք։ Մեկ դիտարկում, թե կարելի է։ Այո, խնդրեմ, պարոն Լալուշյան։ Իմ հարցը խոչընդոտների հետ կապված վերաբերելի էր նոր կարգի ընդունումից եւ ուժի մեջ մտնելուց հետո, եթե չեմ սխալվում, այս տարվա ապրիլից հետո էր, ինչ վերաբերում է նման վաղեմության միջադեպի մասին, նման տեղեկատվության ես չեմ տիրապետում եւ հուսով եմ, որ նման խոչընդոտներ չեն լինի, իսկ ինչ վերաբերվում է քրեակատարական հիմնարկի պետի կողմից ներկայացվող այսպես խնդրանք եւ բավարարում խնդրանքի, ինձ թվում է դա ճիշտ ընկալում չէ, քանի որ որոշումները քրեակատարողական հիմնարկի պետի եւ վարչակազմի ընդհանուր առմամբ պետք է լինեն պատճառաբանված որոշումներ եւ բացառվում է դրանց կամայականությունը։ Եթե դիտորդական խումբը հանդիպի նման մի իրավիճակի, երբ խոչընդոտվի կամ սահմանափակվի իրենց մուտքը քրեակատարողական հիմնարկ եւ կհամարեն, որ այդ որոշումը ոչ իրավաչափ է, ինձ թվում է նրանք բավականին գործիքակազմի են տիրապետում բողոքարկելու նման որոշումները։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, ես էլ մի բան ավելացնեմ։ Տեսեք, տարվա վերջ մենք իրականացնում ենք պլանային ստուգումներ, հիմա պատկերացրեք այդ նախարարի հրամանից հետո խումբը հայտնվել է շատ ծանր վիճակում, այն ժամանակ 5 հոգով ենք պլանային ստուգումները կատարում, հիմա 2 հոգով ենք կատարում, քանի որ քրեակատարողական դիտորդական խմբում անդամների թիվը պակասել է այդ հայտարարության տեղադրման արդյունքում, ընտրության փոփոխման արդյունքում եւ հիմա շատ քիչ անդամներով է այդ պլանային աշխատանքները կատարում եւ կարելի ասել ամբողջ բեռը հիմնականում տրվում է անդամների վրա, որը արդյունավետ չի լինում եւ այս մասով էլ է շատ մտահոգիչ, որովհետեւ երբ որ պլանային ես կատարում, պետք է հիմա մի քրեակատարողական հիմնարկ մտնում ենք, կատարում ենք, հիմա նույն այդ քրեակատարողական հիմնարկը 2 կամ 3 անգամ
պետք է մտնենք, որ կարողանանք ամբողջ խնդիրները վերհանել եւ հետագայում մեր հաշվետվության մեջ ներկայացնել, այս մասով էլ է շատ մտահոգիչ, իսկ ինչ մնում է այն, որ եթե մեր գործունեությունը խոչընդոտ է, մենք բողոքարկենք, դա շատ երկար process է լինելու, իսկ եթե անձ ինչ-որ մեկը խոշտանգման ենթարկվեց, կարելի ասել այն մեր անկախ դիտորդական խումբը չի կարող այդ խնդիրները արձանագրել եւ բարձրաձայնել եւ հետագայում էլ անազարության մեջ գտնվող անձանց այդ ամեն ինչը արձանագրվի եւ համապատասխան հրատապ հաշվետվություն ներկայացի, գիտեք, որ հրատապ խոշտանգումների անմարդկային վերաբերմունքի դեպքում խումբը հրատապ հաշվետվություն է ներկայացում խախտումը արձանագրելուց հետո, իսկ այստեղ փաստորեն պետք է մենք նստենք, սպասենք, քանի ամիս բողոքարկման արդյունք լինի թե չլինի եւ այդ անմարդկային վերաբերմունքը կամ, չգիտեմ, այլ իրավունքների խախտումը կմնա ոտնահարված։ Շատ լավ, եւ որպես ամփոփում դուք նշեցիք, որ խոշտանգումների դեպքերը, միջադեպերը ավելացել են, կարգը որքանով ազդեցություն այս փոփոխությամբ ազդեցություն կունենա մարդու իրավունքների պաշտպանության վրա փակ-հաստատություններում եւ հետաքրքիր է դուք նշեցիք քրեական գործերի մասին նաեւ դա ինչ է նշանակում արդյոք այն, որ vetting պետք է իրականացվի, բայց այդպես էլ չիրականացվեց եւ որտեղ արդյոք միայն քրեակատարողական ծառայությունում թե իրավապահ մարմին իր կառուցում ընդհանրապես ուժային Շնորհակալություն Լիլիթյան մեկ րոպե Նինչան Պարոն Ռևազյան դուք կարող եք հարցին անդրադառնալ այնուհետև պարոն Ղարագյանը Կարծես պարոն Ղարագյանը ազատվեց, հա, լսենք Լավ, ես կշարունակեմ Լիլիթյան, այդ դեպքերի ավելացումը ես ոչ թե քրեակատարողական հիմնարկներին էր վերաբերվում, այլ ընդհանուր ոստիկանական հիմնականում այդ ավելացումները տեղի են ունեցել ոստիկանական բաժիններում եւ մի քանի գործով ես ներգրաված եմ որպես դժողների ներկայացուցիչ եւ ցավում եմ, որ այդ գործերով արդյունավետ քննություն չեն իրականացնում եւ այդ բռնություն գործադրողները չեն ենթարկվում քրեական պատասխանատվության։ Իսկ ինչ մնում այդ բարեփոխումներին, այո, միանշանակ մենք 2.5 տարի նշում ենք, որ իրավապահ համակարգում եւ դատական համակարգում պետք է արդյունավետորեն խոշտանգման դեպքերին տալ իրավական գնահատական, սակայն մինչև օրս ցավոք սրտի այդ իրավական գնահատականը չենք տեսնում, չվետինգելու, չբարևարկելու հետևանքի, իսկ ձևական ամբիոններից հայտարարելը, որ մենք նախատեսում է օրենքով հակակոռուպցիոն դատարան կամ հակակոռուպցիոն կոմիտե, բայց մենք այսօր տեսնում ենք, որ այդ նոր դատավորների ընտրությունը ում կողմից պետք է կատարվի, բարձրագույն դատական խորհուրդը պետք է բարևարկման ենթարկի, արդյոք հանրային վստահությունը բարձր է այդ կառույցի նկատմամբ կամ ինչ ձևով պետք է կատարվեն, քանի որ մենք տեսնում ենք այսօր նաև դատախազությունում ստեղծվել է ապօրինի գույքի բռնակազմման վարչություն, բայց մենք տեսնում ենք նախկին այդ կոռուպցիոն հանցագործությունների մեջ ներքաշված անձին, որևէ անձ այսօր կալանավորված չէ եւ արդյունավետորեն չեմ համարում, մինչեւ դատական համակարգում վետինգ չիրականացվի, դատական համակարգը չառողջացվի, հնարավոր չէ այս բոլոր գործընթացները իրականացնել եւ ընդհանուր առմամբ խոշտանգումների դեպքերին անդրադառնալով շատ դատավորներ, որոնք որ խոշտանգման գործ են քննում, նույնիսկ չգիտեն, թե ինչ կարգով դժողի հարցաքննությունը պետք է դատանում իրականացվի կրկնազոհացման խնդրի առջև կարող են կանգնել, բայց Փառք Աստծո վերաքննիչ դատարանում Ռուբիկ Մխիթարյանը առաջի անգամ այդ դատական ակտով անդրադարձել է դժողի կրկնազոհացմանը, որը երբևէ կամ տարի չի եղել, կան միանշանակ նաև կան լավ դատավորներ, բայց
ցավոք սրտի քիչ են ու ոչ բոլոր դատավորներն են ի վիճակի մասնագիտացված խոշտանգումների գործերը քննելու եւ հետագայում մեղավորներին պատասխանատվության ենթարկելու ցավոք սրտի նույն երբ որ արտարատարության նախարարը կես տարի ասում էր ոստիկանական համակարգի բարեփոխումներ եւ մի շարք միջազգային կառույցներն աջակցում էին այդ բարեփոխումներին, բայց այդ բարեփոխումների ֆոնի տակ մենք տեսանք աշխարհի չեմպիոնին ինչպես են մասիվի ոստիկանության բաժնում, խոշտանգում, նվաստացնում եւ այդ անձինք ինչ բռնություն են կիրառել դժողների նկատմամբ, սակայն անունը դնում են ոստիկանական համակարգի բարեփոխումներ, այդ բարեփոխումները պետք է լինի իրական, ոչ միայն ամբիոնից պետք է հայտարարություններ անեն, որ մենք նոր իշխանություն ենք, մենք լեգիտիմ իշխանություն ենք, նրանց քայլերը պետք է իրական մենք տեսնենք, որը ցավոք սրտի այս 2.5 տարվա ընթացքում միայն տեսանք հայտարարություններ, բայց չտեսանք իրական փոփոխություններ, ավելի վատ նորից եմ ես կրկնում, որ դիտորդական խմբի այս սահմանափակումը դիտորդական խմբին կարելի ասել լրացնելու միտում ունի այսքանը։ Շնորհակալ եմ, պարոն Ռավազյան, կան դրացումներ հարցի առնչությամբ։ Ոչ, ըստ էության կարծես թե արդեն ամեն ինչ ասվեց, բայց Ընդհանուր առմամբ մարդու իրավունքների պաշտպանությունը, հա, ինչ վիճակում է, համակարգի փոփոխությունն էլ ինչ։ Ես չեմ կարող ասել, որ էական մենք առաջընթաց ունենք, գոնե ակնկալիքները չարդարացան։ Այն մեխանիզմները, որ պետք է ներդրվեին մեր երկրում չեղավ։ Չկայացավ ոստիկանությունը, չկայացավ քննչական մարմինները, դատախազությունը, դատարանները նույն կերպ մնացին, թեև երևի ամենաշատը որպես կառույց ես կասեմ դատարանում է, որ մենք հույս ունենք ինչ-որ արդյունքի հասնելու, հա, եթե կա, ես գոնե իմ փորձից միայն ամենաշատ հույսը եղել է դատաների հետ։ Երբ ասում եմ չկայացավ, նկատի ունեմ այդ կառույցների ինստիտուցիոնալ անկախությունը, երբ այդ բոլոր կառույցները մի անձի թելադրանքով են շարժում, հա, դա կարևոր խնդիր է, որը մենք պետք է լուծեինք, բայց մենք որևէ բան չլուծեցինք։ Այս տարիները մսխվեցին, այն ինչ որ պոտենցիալը կար, դա ոչնչացավ։ Ես այլևս հույսեր չունեմ, որ հնարավոր է արդեն, երբ որ այժողովրդարական ալիքը չկա, ավելին արդեն նման քաղաքական իրավիճակ է, որ կարող են բարեփոխումներ տեղի ունենալ, դա ինձ համար արդեն միֆ է, ուտոպիա է, որը որ շատ մեղմ ասած ցուսադրող չէ, հա, մենք հետ նահանջ ենք ունենում շատ վատ կերպով եւ դա փաստում են տվյալները, փաստերը նաեւ իմ գործընկեր Արա Ղարաբյոսյանը որ նշեց, խոշտանգումը չի կարելի միայն դիտել, ասենք եթե ոստիկանությունը օրինակ ԿԿ-ի հետ կապ չունի, ընդհանուր պետության վերաբերմունքն ենք մենք տեսնում, հա, եթե միտեղ լինում է խոշտանգում, ու այդտեղը չի նվազում, նշանակում է պետությունը դրա վերաբերյալ համակարգային պայքար չի տանում, հա, երբ խոշտանգողները արդարացում են ինչ որ sense իրավական լծակներով, չգիտեմ, դզարտողի մեթոդներով, դա բոլոր ոլորտներին է կպնում, բոլորին է անդրադառնում, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, հարգելի բանախոսներ, եթե չկան այլ լրացումներ, ամփոփենք։ Ես հիշեցնեմ, որ այսօր Ավելի մեկ դիտարկում, հա։ Խնդրեմ, պարոն Անուշյան։ Շնորհակալություն։ Ուզենայի նշել, որ մասնավորեցնել, որ եւ հստակ ասել, որ քրեակատարողական ծառայությունը ամենևին խոչընդոտներ չի ստեղծում դիտորդների խմբի մուտքի հետ կապված եւ ես կհորդորեմ անգամ դիտորդների խմբին, եթե կհանդիպեն դեպքերի, երբ որ քրեակատարողական հիմնարկներում կհանդիպեն դեպքեր եւ վարչակազմը ինչ-ինչ խոչընդոտներ կստեղծի կամ այսպես իրենց պատկերացման լավության փորձեր կկատարեն, հորդորում եմ հաղորդում ներկայացնել դիմել արդարադատության նախարարությանը, վստահեցնում որ դրանք անհետևանք չեն մնա։ Մենք էլ ենք շահագրգռված բոլոր անօրինական գործողությունները կասեցնել եւ վերհանել։ Ինչ վերաբերում է, ես այդպես էլ չլսեցի, թե նոր կարգի ընդունումից հետո արդյոք եղել են խոչընդոտելու դեպքեր, թե ոչ, կապված ոչ աշխատանքային ժամերին քրեակատարողական հիմնարկներում գործելու հետ եւ կցանկանայի նշել, որ ոստիկանական համակարգում
գրանցված, արձանագրված խոշտանգման դեպքերը քրեակատարողական ծառայության հետ կապ չունեն այնքանով, որքանով այլ համակարգերում կամ քրեակատարողական հիմնարկում գրանցված դեպքերը ոստիկանական համակարգում։ Շնորհակալություն այսքանը։ Խնդրեմ, պարոն Ռևազյան կամ ահա։ Մի բան ավելացեմ, ոստիկանը ես ասացի հենց սկզբից, որ ընդհանուր եմ խոսելու, ոչ միայն քրեակատարողական հիմնարկներում տեղ ունեցող խոշտանգումների դեպքերի մասին եմ խոսելու, այլ նաև որպես իրավապաշտպան ոստիկանական համակարգում տեղ ունեցող այդ բռնությունների, քանի որ ընդհանուր առմամբ արտարադատության նախարարությունն է համակարգում դա, դրա համար ես նաև այդ դեպքերին անդրադարձա։ Շնորհակալություն։ Արի։ Պարոն Ռևազյան, կա արձագանք։ Ես պարզապես ուզում եմ նշեմ, որ նման առիթ չի եղել այս կարգից հետո, որ խոչընդոտեն, նման դեպք չեմ կարող ես հիմա նշել, որ կա, բայց նաև պայմանները պետք է հաշվի առնել, որ այս COVID-ի հետ կապված եւ մեր այցելություններն է կրճատվել եւ ասենք կարծես այդ գիշերային ժամերին սուրանհրաժեշտություն չի եղել, բայց դա չի նշանակում, որ իրավիճակի փոփոխություն հետ կապված կարա եւ այդ անհրաժեշտությունը արդեն շատ արդաչանա, ու արդեն այդ ժամանակ երևա ինչոց է։ Միշտ խնդիրը ի հայտ է եղել, այսպես ասեմ, քաղաքական գործերով, հիմնականում, հա, ոչ թե ինչ որ կամ նման հարցերով է միշտ խմբի նկատմամբ սահմանափակումներ, խոչընդոտներ եղել, կամ արտարդոց դեպքերի հետ կապված գիշերային խոզարկություններ եւ այլն, հա։ Պարզապես դեռ արդիթը չի եղել, հույս ունեմ, որ չի լինի նման արդիթ, բայց այն վտանգը, որ կա, դա միշտ էլ, այսպես ասեմ, ինքը դրական դեր չի կատարում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, ամեն դեպքում մեդիա կենտրոնը եւս հետևողական կլինի եւ եթե խնդիրներ առաջանան, մեծ սիրով հարթակը կտրամադրենք լուսաբանման համար։ Ես հիշեցնեմ, որ այսօր դեկտեմբերի 10-ին Մարդու իրավունքների պաշտպանության միջազգային օրվա կապակցությամբ մեդիա կենտրոնը կազմակերպել էր առցանց քննարկում մարդու իրավունքները քրեակատարողական հիմնարկներում սահմանափակվել է դիտորդների խմբի գործունեությունը թեմայով եւ մեր բանախոսներն էին Վահեն Անուշյանը, Արդարադատության նախարարության քրեակատարողական ծառայության շտաբի պետի տեղակալ, Ռոբերտ Ռևազյանը, Արդարադատության նախարարության քրեակատարողական հիմնարկներում հասարակական վերահսկողություն իրականացնող հասարակական դիտորդների խմբի իրավաբան եւ Արա Ղարագյոզյանը, փաստաբան, նույն դիտորդների խմբի անդամ։ Շնորհակալ եմ հարգելի բանախոսներ։ Շնորհակալություն։